Her gülü kurtaran sevgili hayrına gitsinler. Meri grum popok uçunların. Avali cişt popok uçunları sağmır. Aynı inç dayanır spasum, asum, pahancum eyin. Arajım miyak olmanı popok uçunlar. Tantesüçünü karkavorelu, aşk uzasnılı porçer. Hagi nur kanunlar. Kağıkagan kank dırsavurlu haytarar uçun, stveri korupçayı den paykarelu, Հավասար մրցակցային պայմանները ապահովելու, ավելորդ օղակներից ազատվելու, հանրային բարիք ստեղծողներին աջակցելու, պետականության հանդեպ վստահություն սերմանալու խոստում, առայժմ խոստում։ Ասելու կրկնում ենք, հոգով, մտքով, աշխատանքով մենք այդ փոփոխությունների կողմնակիցն ենք, ներսում ու դրսում, ովքեր դիմադրելու են, նրանց հետ ճանապարհ չունենք, բայց հենց այս սկզբնական փուլում պարտավոր ենք ասել նաև հետևյալը. Երկիրը, պետականությունը միայն տնտեսություն չէ. Տնտեսությունը ընդամենը հիմքն է որևէ ժողովրդի հոգևոր մշակութային կենսունակության, ազգային զարթոնքի, մեր դեպքում հայկականության պահպանման։ Եվ եթե չենք կարողանալու տնտեսական բարեփոխումներին զուգահեռ նաև հոգևոր մշակութային ոլորտում որակ փոխել, արդյունքն անարդյունք է լինելու։ Իսկ այստեղ ավերակներ են, խոցեր, արժեքների, չափանիշների անկում։ Մենք 3 մարդ չունենք, ում հանրության գոնե 50%-ը անվերապահ վստահում է։ Հայոց լեզուն աղավաղվում է ամեն վարկյան։ Մեր եկեղեցին խոր ռեֆորմացիայի կարիք ունի։ Երևանում վերջին գրախանութներն են փակվում։ Էջմիածնում փողոց են անվանակոչում հայկական երկարվեստից մղոններով հեռու մեկի անունով։ Մեր երեխաները մեր ու մեր ու աշխարհի բարձր արվեստին գրեթե չեն առնչում։ Տնտեսությունը տնտեսություն, բայց Հանրապետության նախագահին, նոր կառավարությանը հորդորում եմ խրվել նաև այս հարցերի մեջ։ Նոր Մատենադարանը, Կոմիտասի թանգարանը վկայում են, որ կարող ենք։ Քաղաքացիական պատասխանատվություն հանրային կյանքում ամենօրյա ներկայություն եմ պահանջում հոգևոր մշակութային արժեք ստեղծած, որքան էլ զարմանալի հնչի մեր բազմաթիվ մտավորականներից։ Մեր եկեղեցու ծառայության գիտակցություն ունեցող, որքան էլ զարմանալի հնչի, բազմաթիվ հոգևորականներին հորդորում եմ բարեկարգել Աստծոտունը եւ այն վերադարձնել ժողովրդին։ Կառավարությանը հորդորում եմ չեղարկել փողոցի անվանակոչումը եւ հետայսու բացառել նման խայտառակություն։ Նույնիսկ պահանջում եմ թերևս մասնավոր պետություն գործակցությամբ Երևանի կենտրոնում գրքի արժանապատիվ տուն կառուցել։ Եթե կենտրոնում սրճարան ռեստորանի տեղ գտնում եք, գրքի տեղ ստիպված եք գտնել։ Պահանջում եմ, թե կուզենց ստեղծվելիք հատուսման հիմնադրամի միջոցներով ոչ միայն մեր զոհված ու վիրավոր զինվորականների ընտանիքների հոգսը հոգալ, այլ սահմանին կանգնածների հոգևոր մշակութային զարգացման աջակցել։ Մենք իրավունք չունենք երկրորդ անգամ ձախողելու ազգային պետական հավանական զարթոնքը։ Հավատում եմ, սա նոր ընթացքի սկիզբ է, վստահ եմ միայն այսպես, զուգահեռ գերակայությամբ, տնտեսության և հոգևոր մշակութային ասպարեզներում որակական փոփոխությամբ է երկիրը դուրս գալու վստահության ճգնաժամից։ Միայն այդպես է ամրապնդվելու մեր անկախությունն ու ինքնուրույնությունը։ Այդպես ենք հարգանք պարտադրելու մեր ժողովրդի, մեր պետականության հանդեպ, հայկականության հանդեպ։ Շնորհակալ եմ։